հարգելի հայրենակիցներ, մենք շարունակում ենք մեր բացօթյա ասուլիսների շարքը Ազատության հրապարակից։ Այսօր ապրիլի 2-ն է եւ հավանաբար բոլորդ գիտեք, որ մենք շատ ծանր կորուստներ ունեցանք Արցախի լեգենդար հերոս Արկադի Թադևոսյանը, որը Շուշիի ազատագրման հերոսներից էր եւ հայկական բանակի կազմավորման ռահվիրաներից, ինչպես նաեւ Մաստեր Կարո Քեբաբջյանը, որը Սփյուռքի նվիրյալներից էր, իրենք երկուսն էլ նվիրյալ մարդ լինելով տարբեր ձևով իրենց նպաստն են բերել մեր այս նոր ինքնության վերջի շրջանի 30 տարիների իրենց ներդրումը անգնահատելի է։ Իհարկե այսօր թվում է թե մենք սգո խոսքեր պետք է ասենք, բայց ես այսօր կուզենայի ոչ թե այդպես մոտենալ, այլ ասել, որ լավագույն մոտեցումը իրենց հիշատակի նկատմամբ պետք է լինի հենց Շուշիի եւ Արցախի վերազատագրումը եւ Հայաստանի միավորումը։ Սա է իրենց կյանքի նպատակը եղել, երկուսը տարբեր ձևերով են արել, մեկը մարտադաշտում, մյուսը Սփյուռքի օգնությունը կազմակերպելու, ինչպես նաեւ երիտասարդների ուրեմն մարտարվեստը զարգացնելու իմաստով անգնահատելի ավանդ են ունեցել։ Ահա այս ուրեմն ֆոնին մենք պետք է հիշենք նաեւ ապրիլ 2-ի մի օրի եւս երկու խորհուրդ մեր վերջի ուրեմն 16 թվականի 2016 թվականի ապրիլյան պատերազմի փաստորեն օրն է, բայց նաեւ շատ կարևոր մի ուրիշ խորհուրդ կա այսօրվա մեջ։ Այսօր ուղիղ 100 տարի առաջ 1921 թվականին ուրեմն Երևանը վերջնականապես օկուպացվեց եւ մեր երկու կարևորագույն ուրեմն ապստամբություններից, որ կարող եմ նշել, մեկը Մուսալեռան այդ 40 օրերը շատ լավ գիտեն բոլորը, բայց Հայաստանի առաջի հանրապետության ուրեմն անկումից հետո նորից ապստամբություն եղավ փետրվար ամսին եւ էլի մոտարապես 40 օր մի ուրիշ հերոսամարտ կար, Հայաստանը, Պաստորեն առաջի հանրապետությունը վերանվաճեց այն իրավունքները, որոնք որ մեզնից խլելու էին, Սյունիքը պիտի խլեին եւ նաեւ դիմադրության շնորհիվ էր, որ Լեռնա Հայաստանը շարունակվեց միջև ամառ եւ մենք եւս մի քանի ամիս մեր անկախությունը երկարաձգեցինք, բայց ամենակարևորը, որ շատ մարդիկ ասում են, արդյունքում ինչ եղավ։ Մենք նորից կորցրեցինք ամեն ինչ եւ թուրք ռուսական բոլշևիկա քեմալական ակցիանի մեջ հայտնվեցինք եւ մարդիկ համեմատում են այսօրվա հետ, ասում են, որ նույն ակցիանն է, նույն անհուսությունը։ Ես ուզում եմ ամենամեծ դասը վերհիշել այսօրվա խորհրդի, դա այն է, որ եթե չլիներ այդ դիմադրությունը, մենք չէինք ունենա խորհրդային տարիների 70 տարվա խորհրդային Հայաստանի կարգավիճակը։ Մենք կլինեինք մի ինքնավար լավագույն դեպքում Մարս Վրաստանի կամ Ադրբեջանի կազմում եւ երբևիցե հնարավորություն չէինք ունենալու ստանալու այն միջազգային իրավունքի սուբյեկտի ստատուսը, որը դրանից 70 տարի հետո մենք կարելի ասել շատ փոքր ցնցումներով այնուամենայնիվ ստացանք։ Եվ կլինեինք Չեչնիայի նման մի վիճակում կամ Աբխազիայի, բայց ինչպես գիտեք, այդ հերոսական դիմադրության շնորհիվ էր, որ այդ ամիսներին, որ երբ որ վճռվում էր համաշխարհային տարբեր մայրաքաղաքներում տարածաշրջանի ճակատագիրը, հայերը դիմադրելով, ատամներով պահանջեցին իրենց Սյունիքը, Զանգեզուրը եւ մենք կարողացանք ի վերջո այդ կարգավիճակը նվաճել։ Սա այսօրվա խորհուրդներն են եւ այս փոքր ներածությունից հետո խոսքը կխնդրեի, որ վերցներ Վահեն։ Այո, ես ցանկանում եմ ավելացնել պարոն Չուգազյանի ասածին այն, որ ռուսները եւ թուրքերը, չգիտեմ, դա սնահավատության հետևանք է թե ինչ, սակայն իրենց
հանցավոր համագործակցության ընթացքում միշտ աշխատել են իրենց քայլերը այսպես նշանավորել ինչ որ նախկինում կատարված նման քայլի օրվա խորհրդի հետ դրան վկա այն է որ 44 օրյա պատերազմը Պուտինը եւ Էրդողանը սկսեցին սեպտեմբերի 27-ին ճիշտ այն օրը երբ դրանից 100 տարի առաջ սկսվեց քեմալական զորքի հարձակումը Հայաստանի վրա եւ սա պատահական չէ, սրանք պատահական զուգադիպություններ չեն, այս ամսաթվերի համընկումով նրանք կարծես մեկ մեսեջ են ուղարկում, որ դրանք իրենց դավադիր համատեղ քաղաքականության 100 տարվա քաղաքականության հերթական եւ շարունակական քայլեր են եւ նրանք ամեն այդպիսի քայլով վերահաստատում են իրենց հավատարմությունը այդ դաշինքին, որը կնքվեց Լենինի եւ Քեմալի օրոք եւ որը մինչ այժմ շարունակվում է Պուտինի եւ Էրդողանի օրոք։ Սակայն, ինչպես պարոն Չուգազյանը ասաց, մենք պիտի դրանից չվհատվենք, հակառակը, եթե հետևում ենք աշխարհաքաղաքական զարգացումներին, պիտի տեսնենք, որ ի տարբերություն 100 տարի առաջվա տեղի ունեցող դեպքերի, այժմ վիճակը լրիվ այլ է, Ռուսաստանը ոչ թե գալիս է, այլ գնում է, ոչ թե ուժեղացող երկիր է, այլ թուլացող երկիր է, Արևմուտքը վերադառնում է, ԱՄՆ-ն վերադառնում է, այսօրվա ԱՄՆ-ն դա Վիլսոնյան ԱՄՆ-ն չէ, դա աշխարհի միակ գերտերությունն է եւ ԱՄՆ-ի շահերը այսօր համընկնում են մեր հայկական շահերի հետ եւ Ֆրանսիայի շահերը եւ շատ ուրիշ երկրների, այնպես որ մեր ճիշտ դիրքավորման դեպքում մենք ճիշտ արտաքին եւ անվտանգային քաղաքականության վարելու դեպքում առանց գետ 1 կրակոցի կվերադարձնենք շատ ու շատ կորցրած տարածքներ։ Իսկ ինչ վերաբերում է կյանքերի, իհարկե դրանք անդառնալի են, սակայն մենք մեր քաղաքականությամբ կիմաստավորենք այդ տղաների արյունը։ Այսքան Նախ ես համաձայն չեմ, որ դիմադրությունը առաջ տանելու հնարավորություն չկա եւ այն մարդիկ, ովքեր դիմադրում են, նրանք փոքր թիվ չեն կազմում եւ գնալով այդ մարդկանց թիվը մեծանում է։ Ուրիշ հարց, որ ցանկալի կլիներ ավելի արագ մեծանար այդ մարդկանց թիվը, որոնք գիտակցեին, որ սպասելով ինչ որ մի իրադարձության չի լինելու մեր փրկությունը, այլ մեր փրկությունը հենց մեր մտադրության մեջ է դիմադրելու հենց։ Ես հատուկ ուզում եմ ընդգծել սա, որ մեր որոշումների հենց որոշում կայացնելու ամեն մի քաղաքացու հպատակի մասին չի խոսքը, հպատակների մասին չի։ Մեզ հետաքրքրում են քաղաքացիները, որոնք գիտակցում են իրենց ազատ կամքի կարևորությունը եւ ընդամենը հետաձգում են իրենց որոշումները։ Մենք միայն այդ մարդկանց այսօր դիմում ենք այդ մարդկանց, որոնց գիտակցությունը բարձր է եւ այդ բարձր գիտակցության մարդկանց միավորումն է, որ ի վերջո ստեղծելու է այն միջուկը, որը կձգի մնացած տատանվողներին, որոնք միգուցե այս կամ այն պատճառով կյանքի կենցաղային հոգսերից ելնելով եւ այլն չեն կարողացել ուրեմն ազատվել այդ կյանքի բեռի։ Մեզ հետաքրքրում են այդ մարդիկ, որոնք որոշում կկայացնեն, որովհետեւ այդ որոշումից կախված Աստծո նախախնամությունը դրանից է կախված լինում։ Մենք պիտի հասկանանք, որ այդ համարձակությունից է ծնվելու ամեն ինչը, այն հոսքերը, որոնք անտեսանելի հոսքեր են առաջանալու մեր շուրջը, մեր որոշումից է կախված լինելու։ Մենք պիտի ցույց տանք, որ որոշել ենք, այո, որոշել ենք մեր ազատությունը, մեր արժանապատվությունը, մեր բարգավաճումը հետագա մեր ձեռքերը վերցնել։ Եվ
դրանից կախված եւ նյութական հնարավորությունները կբացվեն աշխարհում եւ հայտնվեն են դաշնակիցները, որոնք իրապես շահերով համընկնում են մեր հետ եւ ոչ թե ուղղակի թղթի վրա դաշնակիցներ են, բայց թշնամուց ավելի բացասական, դավադրական դեր են կատարում եւ բացահայտ է դա արդեն։ Ուրեմն ամեն ինչ տեսանելի է, բացահայտ է, մարդիկ ուղղակի սպասում են, շատերը դեռ սպասողական վիճակում են։ Ես ընդամենը իմ խոսքը ուղղում եմ իրենց, որոշում կայացրեք եւ կտեսնեք, թե ինչպես է փոխվում իրադարձությունները ձեր կյանքում, մեր կյանքում, բոլորիս կյանքում։ Համարձակությունից է ծնվում հաջողությունը։ Առանց համարձակության հանճար չի լինում։ Ինչքան էլ տաղանդավոր լինենք, մենք պիտի հավատանք մեր հանճարեղությանը, մեր ազգի, որովհետև մենք դուրս ենք եկել բազմաթիվ պատմական ակցիաներից։ Եթե պատմությանը ով որ ծանոթ է, գիտի, որ մեր ժողովուրդը պարբերաբար ակցիաների մեջ է եղել եւ ինչ որ հրաշքով մենք մնացել ենք, իսկ այդ կայսրություններից հետ կանգամ չկա։ Հիմա էլ է նույնը լինելու։ Կայսրությունները այսօր կայսրությունների ժամանակը չի։ Այսօր փոխվել է աշխարհը, բազմաթիվ հնարավորություններ են բացել եւ նաեւ այդ ակցիանի իմաստով շատ ճիշտ նշվեց այստեղ, որ 100 տարի առաջվա վիճակը չի, այստեղ երկու ինչ որ պետություններ չեն, որ մեր ճակատագիրը որոշում են։ Ավելին այդ երկու ուրեմն դավադիր, խավարամիտ ես կասեմ ռեժիմներ ունեցող պետությունները այսօր ամբողջ քաղաքակիրթ աշխարհի կողմից կրկնակի զսպման քաղաքականություն է վարվում երկուսի նկատմամբ էլ տարբեր ձևերով, բայց երկուսի նկատմամբ էլ հայտարարված է զսպման քաղաքականություն եւ աշխարհի հզորների կողմից այսօրվա։ Մենք որպես ժողովուրդ մեր գիտակցությունով, մեր կամքով, մեր համարձակությամբ պիտի կարողանանք որոշում կայացնել այս ճակատագրական պահին, լսելով մեր սրտին նախ եւ առաջ, ոչ միայն մեր բանականությունը իհարկե պետք է լինի, բայց բանականությունը արդեն բացահայտ ցույց է տալիս մեզ ով է մեր թշնամին եւ ուրեմն դրանից պետք է մի դաս առնել այս վերջի ճակատամարտից, որը պատերազմը չէր, այլ ճակատամարտ էր ընդամենը։ Մենք կարևորագույն դասը պետք է անենք, որ ովքեր են մեր թշնամիները եւ ովքեր են մեր թշնամու թշնամիները, որովհետեւ մեր դաշնակիցներ միայն այդպես կարող են ընտրել շահերով։ Ես կառաջարկեի նայել Հայաստանի շահի դիտանկյունից։ Մենք ոչ թե ասում ենք, թե ում հետ մենք պիտի լինենք, այլ մենք ասում ենք, որ մենք պիտի շարժվենք ըստ մեր շահերի։ Հիմա մեր շահը այսօր միանշանակ թելադրում է ակտիվ քայլեր ձեռնարկել հօգուտ արևմուտքի, փոխել մեր անվտանգային եւ արտաքին վեկտորը հօգուտ արևմուտքի եւ ոչ թե այն պատճառով, որ մենք ուզում ենք ռուսական սապոգը կամ թուրքական յաթաղանը փոխել արևմտյան հպատակությամբ կամ վասալությամբ, ոչ եւ ամենևին ոչ։ Մենք ուզում ենք հավասար իրավահավասար հարաբերություններ ունենանք այն երկրների հետ, ում շահերը համընկնում են մեր շահերի։ Ուրեմն դժվար չէ հասկանալ, որ Ռուսաստանի շահերը համընկնում են Թուրքիայի եւ Ադրբեջանի շահերի հետ։ Սա պարզ ճշմարտություն է, որը որ եթե այսքանից հետո կա որևէ մեկը, որ չի հասկանում, դա նշանակում է, որ նրանք կամ մոլորյալ են կամ ինչ ասեմ, քաղաքականապես տհաս են։ Միանշանակ է նաեւ այն, որ Պուտինյան Ռուսաստանը այսօր խորտակվող նավ է։ Այսօր արևմուտքը եւ հենց ինքը Ռուսաստանը խոսում է սառը պատերազմ երկուսի մասին։ Եթե սառը պատերազմ, առաջի սառը պատերազմի արդյունքում
տնտեսապես, ռազմական առումով շատ ավելի հզոր խորհրդային միությունը պարտվեց, ապա այսօրվա Պուտինյան Ռուսաստանը որևէ շանսեր չունի այդ պատերազմից հաղթած դուրս գալու։ Իսկ դա նշանակում է, որ Պուտինյան Ռուսաստանը դա խորտակվող նավ է եւ մոտակա ամիսների ընթացքում մենք կտեսնենք Պուտինյան ռեժիմի տապալումը եւ Ռուսաստանը կթևակողի շատ դժվար ամիսների, տարիների մի ժամանակաշրջան, եթե մենք ուզում ենք Ռուսաստանի հետ միասին խորտակվել եւ ենթարկվել այդ դժվարությունների, ծանրագույն ուրեմն պիտի կարճած մնանք այդ ռեժիմին, որը որ մեզ թուլանալու հետևանքով հեռանալով Կովկասից հանձնում է Թուրքիային, մի այլ խավարամիտ ռեժիմին, Էրդողանի եւ Ալիևի ռեժիմին։ Ուրեմն այլընտրանքը մեկն է, դա թեքվել վերջապես դեպի քաղաքակիրթ աշխարհ, դեպի արևմուտք եւ մեր վճռական քայլերով ցույց տալ, որ մենք ընտրում ենք այդ ճանապարհը։ Ինչպես պարոն Չուգազյանը ասեց, ցույց տալու միակ ճանապարհը դա փողոցն է եւ այսօր Հայաստանի ապագան որոշվում է Երևանի փողոցներում։ Տանը նստելով, նույնիսկ Facebook-ում հետևելով, ուղիղ եթերին հետևելով, լայքեր եւ կոմենտներ գրելով մենք որևէ օգուտ չենք բերի։ Արևմտյան երկրները շատ լավ տեսնում են եւ հետևում են մեր ներքաղաքական զարգացումներին եւ միակ ելքը նրանց միակ ճանապարհը նրանց ցույց տալու, որ հայ ժողովուրդը կայացրել է իր որոշումը ապագաղութանալու եւ դառնալու քաղաքակիրթ աշխարհին դաշնակից երկիր, դա լինել այստեղ։ Դրա վառ օրինակն է Բելարուսի դեպքերը, երբ որ անցած տարի Բելարուսի ժողովուրդը իր բազմահազարանոց ցույցերով արևմուտքին ցույց տվեց, որ նրանք ցանկանում են տապալել Լուկաշենկոյի բռնատիրական ռեժիմը եւ այսօր Բելարուսը վայելում է արևմուտքի սատարումը։ Նույնը կարելի ասել Ուկրաինայի եւ Վրաստանի մասին։ Միայն լինելով փողոցներում, միայն բազմահազարանոց ցույցերով մենք մեր ժողովրդի ձայնը լսելի եւ հասանելի կդարձնենք արևմուտքին, արևմտյան երկրներին, ԱՄՆ-ին, Ֆրանսիային, որոնք կտեսնեն, որ հայ ժողովուրդը այլևս չի ցանկանում մնալ ռուս-թուրքական ակցիանի մեջ։ Սա է, ուրիշ տարբերակ չկա։ Որպեսի ինչ? Որպեսի քայլերի դիմել։ Ուրեմն ես ասեմ, բևեռ քայլերի դիմել է եւ նոր քայլերի էլ կդիմի, այնպես որ այստեղ հարցը այն չի, որ մենք սպասում ենք ինչ որ բանի։ Մենք մեր ուժերի ներածին չափով անելու ենք ամեն ինչ։ Ես ուզում եմ ուղղակի մեր ժողովրդին հիշեցնել, որ իր տարբեր ուրեմն նախկին եւ ներկա իշխանավորներ անընդհատ հարցը փորձում են ներկայացնել որպես չարիքի փոքրագույնը ընտրելու ուրեմն իբրև թե իմաստությունը։ Սա ամենածանր ուրեմն հարվածն է հենց մեջքից, որ մեր ժողովուրդը հիմա ստանում է, երբ որ ինքնավստահությունը կոտրում են ժողովրդի, արդեն իսկ պատերազմը մեծ արհավիտ գործեց այդ ինքնավստահության առումով, բայց հիմա ներսից են փորձում այդ շարունակել հոգեբանական պատերազմով եւ ես հատուկ ուզում եմ ընդգծել Լևոն Տեր-Պետրոսյանի երեկվա փաստորեն ելույթը, որ այսինքն հոդված կարելի է ասել, որտեղ ինքը նորից պնդում է, որ արևմուտքը այստեղ որևիցե շահեր չունի եւ այո, միայն շահերով հաշվարկված մենք պետք է կարողանանք հասկանալ, որ բոլոր բանալիները Ռուսաստանի ձեռքում են։ Սա, գիտեք ինչ, ինձ հիշեցնում է չարի վերջի մեր հեքիաթը, որտեղ նորից գալիս են, աղվեսը գալիս է եւ ասում է այս սարնիմն է, այս սարնիմն է, ուրեմն մի հատ էլ ձակցի եւ այդ հիմար կկուն անընդհատ լսում է ուրեմն այդ աղվեսի բարբաջանքները, որովհետեւ մենք այսօր պիտի հասկանանք, որ աշխարհում ուրիշ տարբեր կենթանիներ կան, տարբեր ուժեր կան եւ այդ ուժերի մեջ մենք պարտավոր չենք մտածել, որ հատկապես երբ որ մեր ժողովրդին ներկայացում է, որ ՆԱՏՕ-ն այստեղ հետաքրքրություններ չունի։ Ժողովուրդ, եկեք հասկանանք, Թուրքիան ՆԱՏՕ-ի երկիր լինելով մտել է
մտել է արդեն իսկ տարածաշրջան։ Ռուսաստանը նահանջել է։ Ինչի մասին է խոսքը։ Ռուսաստանը թույլ չի տա ՆԱՏՕ-ի մուտքը։ Ռուսաստանը արդեն թույլ է տվել ՆԱՏՕ-ի երկիր Թուրքիային։ Այսինքն ՆԱՏՕ-ով պետք չի վախեցնել ժողովրդին, որ հեսա կացինը բերեմ, ծառդ կտրեմ, այդպես չի։ ՆԱՏՕ-ի ներսում մեծ հակասություններ կան, եւ այդ հակասություններից պետք է հայ ժողովուրդը օգտվի։ Այո, այսօր կան լուրջ հակասություններ Թուրքիայի եւ իր դաշնակիցների միջև ՆԱՏՕ-ի, եւ նաեւ Ռուսաստանի եւ Արևմուտքի միջև։ Մեր ասածը այն չի, որ այս սառը պատերազմը տաք պատերազմի վերածենք։ Մեր ասածը հետեւյալն է, որ մեր ժողովուրդը պիտի ինքը կարողանա կազմակերպված իր դրոշը բարձրացնել, եթե մենք մեր դրոշը չբարձրացնենք եւ տեսանելի չդարձնենք, ինչպես որ Մուսալերում դրոշ էին բարձրացրել, չէ, որով տեսանելի դարձան, թե չէ ոչ մի նավ չէր մոտենա մուսալերցիներին, իրենք դիմադրում էին եւ դրոշ էին բարձրացրել։ Մեր ասածը այն չի միայն դրոշ բարձրացնենք, մեր ասածը այն է, որ դիմադրել է պետք, չվախենալ եւ դիմադրել է պետք։ Այդ դիմադրության ժամանակ դրոշը բարձրացնելով քեզ նկատում են, բայց եթե դու չես դիմադրում, ոչ մի նավ չի մոտենա քեզ, ոչ մի նավ չի մոտենա։ Անկամ գիտեք ինչ, այդ պատմությունը շատ կարևոր է, այդ նավը, որ մոտեցել է, նավերը, 5 նավերը, որոնք մոտեցել են Մուսալերանը, ֆրանսիական առաջի համաշխարհային պատերազմում, իրենց արգելված է եղել մոտենալ, որովհետև ամբողջ ուրեմն կարող էին պայթել ականների վրա, իրենք արգելված էր, բայց այդ նավապետը տեղում որոշում է կայացրել, տեսնելով դրոշը, որ դրոշ կա, դիմադրություն կա։ Դրա համար եկեք չթերագնահատենք դրոշի կարևորությունը։ Մեզ մեղադրում են, ասում են դուք հիմա ուզում եք հանձնվում եք Արևմուտքին կամ Միացյալ Նահանգներին։ Մենք այդպես չենք ասում, մենք ասում ենք մենք դրոշ ենք բարձրացնում, որտեղ ցույց ենք տալիս մեր քաղաքակրթական պատկանելությունը, որպես եվրոպական քաղաքակրթության ակունք, այդ արժեքները, որոնց հիմա այսօրվա Թուրքիան եւ այսօրվա Ռուսաստանը, այդ խավարամիտ ռեժիմները, որոնք Այա Սոֆիան վերածում են մսկիթի, որոնք հակադրվում են ամբողջ ժողովրդավարության ավանդույթներին աշխարհի, մենք այդ քաղաքակրթությունը մեր համար չի, մենք երբեք չենք կարող այդտեղ շարունակել գոյատևել որպես ինքնուրույն ինքնություն, եւ մենք կամ պիտի ձուլվենք այս կամ այն ձևով, կամ վերածվենք մի հատ թանգարանային նմուշի ռեզերվացիայի, ինչպես հնդկացիների ռեզերվացիան էր, եւ գոհլի, մեզ ասում են գոհ եղեք, որ դուք որպես էթնոս կպահպանվեք։ Մենք այդ ժողովուրդը չենք, մենք քաղաքակրթության հիմնադիր ժողովուրդներից ենք, եւ այդ քաղաքակրթությունը չի վերացել աշխարհի երեսից։ Դրա համար այդ դրոշը պետք է բարձրացնել, իհարկե դիմադրություն ցույց տալով տեղում։ Մենք չպիտի սպասենք, որ նավերը մեզ մոտենան, որպեսզի դիմադրենք։ Շատերը սպասում են, ասում են թող իրենք նավերը մոտենան, մենք այդ ժամանակ կդիմադրենք, այդպես չի լինում։ Նախ դուրս են գալի դիմադրում են, դրոշն են բարձրացնում, հետո իրենց մոտենում են։ Առանց դրա չի լինի։ Ուրեմն ես ավելացնեմ, Լևոն Տեր-Պետրոսյանը Հայաստանի ժամանակակից պատմության չարիքներից մեկն է եւ գլխավորն է։ Լևոն Տեր-Պետրոսյանը կանգնած է եղել Հայաստանի մերօրյա ժամանակակից պատմության, նորանկախ Հայաստանի գաղութացման ակունքներում։ Լևոն Տեր-Պետրոսյանը ներկա քրյա օլիգարխիկ գաղութացնող համակարգի կնքահայրն է։ Եվ Լևոն Տեր-Պետրոսյանի երեկվա հոդվածը ոչ այնինչ է, եթե ոչ մետրոպոլիայի պատվերով կատարված եւ մետրոպոլիայի մահվան նախորերին կատարված ճարահատյալ այսպես վերջին ճիչը, որով նա փորձում է վերջին անգամ իր ծառայությունները մատուցել Կրեմլին, Հայաստանը թողնելով Ռուսաստանի այդ բերանի մեջ։ Ես ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, Պուտինյան Ռուսաստանը հաշված ամիսների ընթացքում գահավիժելու է։ Եթե որևէ մեկը դրանում կասկած ունի, թող հիշի 1991 թվականի ԳԿՉՊ-ի դեպքերը։ Ոչ մեկ չէր կարող
կանխատեսել նման զարգացումներ, սակայն մեկ գեղեցիկ օր մենք զարթնեցինք եւ տեսանք, որ մի ամբողջ կայսրություն խորհրդային միության այդ չարիքի կայսրությունը փլուզվել է։ Նույն ճակատագիրը սպասվում է այսօրվա Պուտինյան Ռուսաստանին։ Բայդենի վերջի հարցազրույցում արված հայտարարությունները դրա հետևանքն են, դրա նախանշաններն են։ Արևմուտքը դատավճիռ է կայացրել այլևս Պուտինյան Ռուսաստանի հանդեպ։ Եթե մենք ուզում ենք այդ խորտակվող նավի վրա մնալ եւ այդ նավի հետ միասին խորտակվել, եթե կան որոշ մարդիկ, որոնց համար Հայաստանի ճակատագիրը պիտի այդպիսին լինի, ապա կարծում եմ, որ ժողովրդի ողջամիտ հատվածը, մտածող հատվածը դա թույլ չի տա եւ ազգային ժողովրդավարական բևեռը դա թույլ չի տա։ Այլևս Հայաստանը ապագաղութանալու ինքնիշխան ազգային պետության վերածվելու այլ ընտրանք չունի եւ միակ ելքը դա է։ Պատմության անիվը անկասելի է եւ ով ինչ թող ուզում է ասի դեմքի խելոք արտահայտությամբ առաջին նախագահը, թե երկրորդ նախագահը, թե երրորդ նախագահը, թե ներկա վարչապետի աթոռը զբաղեցնող մարդը, որը ապրիլի 7-ին պատրաստվում է հանդիպել Վլադիմիր Պուտինի հետ, պատմության անիվը անկասելի է։ Այսօր մենք տեսնում ենք, որ սրվել է վիճակը Դոնբասում, Պենտագոնում եւ ՆԱՏՕ-ում խոսում են հնարավոր լայնածավալ հարցակման մասին, օր-օրի վիճակ է փոխվում։ Մենք այսօր տեսնում ենք, թե ինչպես են սրվել հարաբերությունները ԱՄՆ-ի եւ Թուրքիայի միջև։ Ես կուզենայի այսպես հռետորական հարց տալ բոլոր նրանց, ովքեր դեռ պատրանքներ ունեն այս հարցում։ Իրենց կարծիքով Թուրքիան ավելի շատ դաշնակցում է ՆԱՏՕ-ի իրեն դաշնակից համարվող Ֆրանսիայի եւ ԱՄՆ-ի հետ, թե Ռուսաստանի հետ։ Պատասխանը ըստ իս ակնհայտ է, որ այսօրվա Թուրքիան շատ ավելի սերտ դաշնակից է Պուտինյան Ռուսաստանի, քան ՆԱՏՕ-ի իր այսպես կոչված դաշնակիցների հետ։ Եվ դա նկատում են ՆԱՏՕ-ում եւ Մակրոնի վերջին հայտարարությունը առայն, որ ՆԱՏՕ-ն պիտի վերանայի Թուրքիայի դերը ՆԱՏՕ-ում դրա վկայությունն են։ Չպիտի մոռանանք ԱՄՆ-ի նոր այս ադմինիստրացիայի Ջո Բայդենի արած հայտարարությունները Թուրքիայի վերաբերյալ։ Մինչ այժմ Ջո Բայդենը հեռախոսազրույց չի ունեցել Էրդողանի հետ։ Սպիտակ տան խոսնակը խոսում է ցեղասպանության ճանաչման մասին։ Սրանք պատահական բաներ չեն, սրանք խոսում են խորը աշխարհաքաղաքական փոփոխությունների մասին եւ միայն կույրը կամ տհասը, տգետը կամ դավաճանը, որը այս ամեն ինչը տեսնելով, սակայն վարում է Հայաստանի գաղութացման շարունակման քաղաքականություն, կարող է սա չնկատել եւ շարունակել պնդել, որ Անդրկովկասի տերուտիրականը Ռուսաստանն է, Անդրկովկասի բանալին Ռուսաստանի ձեռքերում է։ Ոչ եւ կրկին անգամ ոչ։ Ռուսաստանը թուլանում է եւ հեռանում է Անդրկովկասին, Հայաստանը հանձնելով եւ թողելով Թուրքիայի քմահաճույքին եւ ազգային ժողովրդավարական բևեռը հենվելով ժողովրդի մտածող, գիտակից, արժանապատիվ զանգվածի վրա թույլ չի տա դեպքերի այդպիսի զարգացում։ Ինչ է կարծում, մինչև դիմադրական պայքարի ընթացքը ինչ է ցույց տալիս, արդյոք մինչև հունիսի 20-ը Տևերին կհաջողվի ժողովրդին մոբիլիզացնել եւ չեղարկել իշխանությունների, գործող իշխանությունների պլանները, ի նկատի ունեմ արտահերթ ընտրություններ անցկացնելը։ Եվ հաջորդ հարցս, պարոն Չուքազյան, դուք ամսի 20-ի հանրահավաքի ժամանակ հայտարարեցիք, որ Նիկոլ Փաշինյանի հրաժարականից հետո ապրիլին նախատեսված պետք է ժողովրդի ճնշմամբ ժողովրդի թեկնածուն դառնա վարչապետ։ Այսօր Ժիրայր Սեֆիլյանը Նոյան Տապանին տված հարցազրույցում կարևորում էր ոչ թե մեկ անձի դերը, այլ առաջնորդող խմբի դերը։ Ի վերջո ԲՎՌ-ը ինչպես է պատկերացնում այս հարցի լուծումը։ Նախ սկսենք նրանից, որ այդ ընտրությունների լինել չլինելու հարցը դեռևս հայտարարությամբ չի որոշվում, որովհետև հայտարարությունները բազմիցս անգամ հայտարարված այդ ներկա իշխանությունների կողմից մենք տեսել ենք 180 աշյանի փոփոխություններ, այնպես որ այսօր դեռ
վաղ է ասել, որ այդ ընտրությունները անպայման որոշված կայանալու են, թե ոչ։ Սկսենք դրանից։ Անկախ նրանից, թե ինչպես կընթանան դեպքերը նախընտրական, հետընտրական, մինչընտրական, մենք որպես ազգային ժողովրդավարական բևեռ բոլոր տեսակի սցենարներին պատրաստ ենք։ Մենք բոլոր սցենարներով ունենք մեր քայլերը եւ ուրեմն սակայն մեր կողմից մենք հայտարարել ենք եւ շարունակում ենք այդ մտքին մնալ, որ այո, օգտագործելով ինչպես որ 18 թվականին հրաժարականից հետո ժամանակը օգտագործվեց եւ փաստորեն ժողովրդի ճնշմամբ փոփոխություն եղավ, նույն կերպ մենք պետք է փորձենք այդ նույն ժողովրդի ճնշմամբ այդ հրաժարականի ժամանակ ստիպել, որպեսզի ժողովրդի ընտրյալը դառնա վարչապետ։ Սա մեր այս հայտարարված այս մոտակա շրջանի նպատակն է։ Նորից եմ ասում, դեպքերը եւ միջազգային դեպքերը եւ ներքաղաքական զարգացումները շատ այսպես կանխատեսելը շատ դժվար է, բայց լավագույն կանխատեսումը սեփական ճակատագրի ստեղծումն է, ոչ թե սպասումը։ Դրա համար ենք մենք նորից եւ նորից կոչ անում մեր ժողովրդին, որ մի սպասեք ձեր ճակատագրին, այլ կերտեք ձեր ճակատագիրը, դուրս եկեք փողոց, արտահայտվեք, որովհետեւ այստեղ այն քանակների հարցը չի միայն, այլ երևալու հարցն է, որ դու դրոշը բարձրացրել ես արդեն, մտադրվել ես ու որոշել ես։ Սա մենք պետք է հասկանանք։ Սա շատ կարևոր տարբերություն է ստեղծում մեր հոգեբանական վճռականության եւ անելիքների առումով։ Հիմա ինչ վերաբերվում է առաջնորդի գաղափարին, շատերը նորից այդ հիմար խոսքն են ասում, բա եթե սա Նիկոլը չլինի, բա ով լինի։ Բա այդպես մտածող մարդիկ 18 թվականին ասում էին, բա Սերժը չլինի, ով լինի։ Նիկոլ Փաշինյանը 18 թվականի հունվարին ինքը դեռ նույն Նիկոլը չէր։ Ինքը երբ որ դուրս էր գալի փողոց, 1000 հոգի մարդ էր հավաքում իր հետևից։ Դա 18 թվականի հունվարն էր։ Ես ուզում եմ հիշեցնել։ Ընդամենը 3 ամիս հետո հանկարծ ամբողջ ժողովուրդը փոփոխություն եղավ։ Էնպես որ եկեք դատենք ոչ թե անհատ կա, չկա, այլ իրավիճակը ստեղծել։ Այո, այստեղ շատ կարևոր է, որ մենք ոչ թե կախված լինենք մեկ անձից, ինչպես որ մենք կախման մեջ ընկանք այդ 18 թվականին մի անձից, այլ այստեղ համակարգային փոփոխության խնդիր կա, ոչ միայն մերժել Նիկոլին, ինչպես ասում էր ինքը մերժել Սերժին, դա քիչ է, դա անհրաժեշտ պայման է, բայց դա բավարար չի, ինչպես տեսավ, ժողովուրդը տեսավ, որ մի հոգուն մերժելով չի փոխվում համակարգը։ Մենք համակարգ փոխելու խնդիր ունենք, համակարգը փոխելու համար թիմ է հարկավոր, առանց թիմի համակարգը չի փոխվում, անհատը չի կարող այսօր փոխել, եւ թիմը եւ այդ նոր դրա շուրջը ստեղծվող ազգային համաձայնության կառավարությունը, որի մասին մենք խոսում ենք, միայն կարող է Հայաստանին կայունության ափ անել, այստեղ անհատի հարցը չի։ Այո, ժողովուրդը միշտ փրկիչ է փնտրում, բայց այստեղ գիտակից մասսայի հարցն է, մեր գիտակից ժողովրդի, թե Հայաստանում, թե Սփյուռքում։ Մենք բոլորս պետք է այսօր հասկանանք, որ թիմային աշխատանք է անհրաժեշտ համակարգային փոփոխություն անելու։ Մենք ուրիշ ելք չունենք ուղղակի։ Մեր ժողովուրդը կյանքի թելադրանքով իրեն ասում են. «Խելքդ գլուխդ հավաքիր»։ Խելքդ գլուխդ հավաքիր, հայ ժողովուրդ։ Մենք չունենք այդ հնարավորությունները, որ եւս 30 տարի այն սխալները կատարենք, որը կատարվեց 30 տարի առաջ։ Մենք դասեր պետք է քաղենք եւ այն ամբողջ սննկության, բանկրոտության հասցրած վերնախավը, որը այս 30 տարիներին հանգեցրել է նրան, որ ամբողջ մեր ներդրումները Հայաստանի, Սփյուռքի, մեր զավակների կյանքերը, որ մենք դրել ենք տասնյակ հազարներով, այն խեղված ճակատագրերը, որ եղել են, մենք այդ ամեն ինչը անիմաստ չենք արել։ Այդ ամեն ինչը, այդ եռաբլուրը, որ կա, այդ եռաբլուրը անիմաստ չի։ Դրա վրա պետք է դասեր քաղել, թե որոնք են եղել են սխալները, որոնք հանգեցրել են այսօրվա։ Եվ այն մարդիկ, որոնք այս 30 տարիներին հանգեցրել են, նրանք ասելիք չունեն մեր ժողովրդին։ Նրանք չեն կարող կառավարել եւ առաջնորդել ժողովուրդը։ Այդ փրկիչներից մոռանանք, նոր
թիմային աշխատանք է պետք։ Այստեղ մենք մի կարևոր բան ենք ասում, մենք մեր նպատակը այն չի, որ այսօր մի մարդ նոր փրկիչ գա եւ նորից ժողովուրդը հիասթափության գա, այլ այն որ թիմային աշխատանքով դա կարող է փոփոխություն լինել։ Թիմային աշխատանք եւ գաղափար, ծրագիր եւ գաղափար։ Այստեղ շատ կարեւոր է նաեւ ավելացնելով իմ գործընկերոջ պարոն Չուգազյանի ասածը, որ ի տարբերություն Նիկոլ Փաշինյանի եւ նրա նախորդների, որոնք միայն աթոռակռվով էին զբաղված եւ համակարգի, գաղութային համակարգի ներսում ֆիգուրների տեղաշարժմամբ էին զբաղված, մենք առաջարկում ենք գաղափար։ Իսկ թե այդ գաղափարը եւ ծրագիրը ով կիրագործի, Պողոս Պողոսյանը թե Պետրոս Պետրոսյանը, դա արդեն այնքան կարևոր չէ։ Կարևորն այն է, որ իրագործվի ազգային ինքնիշխանությանը բերող ծրագիր, գաղափար։ Եվ այդ գաղափարն ու ծրագիրն էր, որ ժողովուրդը մանդատ հանձնեց Նիկոլ Փաշինյանին, իդեմս նրան տեսնելով այն մարդու, որը պիտի կատարի իրեն կողմից եւ ժողովրդի կողմից հավանության արժանացած ծրագրերը եւ նպատակները հեղափոխության ժամանակ, եթե հիշում եք, անցումային արդարադատություն, չգիտեմ, վեթինգ եւ այլն եւ այլն։ Այդ ամեն ինչը դարավ իջիկ դարձավ այդ մարդու ապիկարության եւ ժողովրդի անհետեւողականության պատճառով ժողովուրդը արեց հեղափոխությունը եւ թիմի բացակայության, այո, Նիկոլ Փաշինյանը չի արել հեղափոխությունը արել է հայ ժողովուրդը եւ մանդատ է տվել, պատվիրել է Նիկոլ Փաշինյանին կատարել այդ հեղափոխությունը։ Հիմա նույն այդ հեղափոխության չկատարված ծրագիրը պիտի կյանքի կոչել եւ ավարտին հասցնել այն հեղափոխությունը, որ մենք նախաձեռնել ենք, արդեն այն մարդկանցով, որոնք դրան ունակ են եւ որոնք այդ ծրագիրը եւ գաղափարների կրողն են։ Սա է կարևոր։ Ես կուզեի մի բան էլ ավելացնել, որ տեսեք մեր ժողովրդին ոչ միայն երազանքից են ուզում զրկել, հա, այլ փորձում են մի վաճառականական, այսպես սպառողական գայթակղություն ստեղծել, որ գիտեք ինչ, հիմա մենք կկարողանանք թուրքերի, ռուսների միջամտությամբ խաղաղություն հաստատել եւ այդ խաղաղության շնորհիվ բարգավաճում կսկսի երկրում, ահա այսպիսի կեղծ ճանապարհները կապաշրջափակվեն, մենք ազատ կկարողանանք գնացքով Երևանից ուրեմն Ռուսաստան Բաքվի այդ ամբողջ ճանապարհը գնալ գալ եւ բեռներ փոխադրել, այս ամբողջ հեքիաթները գայթակղություն ստեղծելու իմաստով ընդամենը արվում են խափելու համար մեր ժողովրդին, հա, որ մեզ այսպիսի մոռացեք ձեր երազանքները, ընդամենը բավարարվեք այսպիսի սպառողական արժեքներով։ Հիմա նախ այդ երազանք ասածը առանց երազանքի հնարավոր չի ըստիս, բայց այդ երազանքի անգամ այդ կեղծ երազանքը, որը փորձում են հիմա հրամցնել ժողովրդին, այդ կեղծ երազանքը ծրագիր չունի իրականացման, հասկանում եք։ Իսկ մենք այն երազանքները, որի մասին խոսում ենք, ծրագիր ունի, մենք ոչ թե երազանքների մասին ենք խոսում, մենք խոսում ենք ծրագրերի մասին, որը հնարավոր է որոշակիորեն մեր ազգային երազանքները իրականացնել։ Եվ դրա համար միջազգային նպաստավոր պայմաններ են ստեղծվում։ Սա նորություն է։ 4 ամիս, 5 ամիս առաջ պատերազմի ժամանակ չկար, շատ անկայուն վիճակ էր եւ որոշակի չէր, թե ինչ է լինելու։ Հիմա փոխվեց։ Եվ մենք ինքներս պետք է փոխվենք եւ պատրաստ լինենք այս փոփոխություններին։ Շատ կարեւոր է, այո, իմ գոլեգան ասեց, որ ծրագրի արկայություն կա, թե չէ փոփոխությունների կայունացման խնդիր կա։ Այո, կա։ Եվ ծրագիրը, կայունացման ծրագիրը չի կարող արտահերտ ընտրություններով լուծում ստանալ, որովհետև այս պառակտված վիճակով երկիրը չի կարող քաղաքական ընտրություն կատարել։ Նախ պետք է հաշտության մթնոլորտ առաջանա երկրում, որից հետո նոր փոփոխություններ լինեն, թե օրենքների մեջ, թե սահմանադրության մեջ, թե սահմանադրությունը ինքը պիտի փոխվի, որպեսզի դրանից հետո կայուն ընտրություններով որոշվի ժողովուրդը, թե ինչ որ կուսակցությունը ինչպես կառաջնորդի ժողովրդի։ Իսկ այսպիսի քաոսի պայմաններում ընդամենը փորձում են ել ավելի մեծ քաոս ստեղծել։
Սա է այն վտանգը, որը կա այս արտահերթ ընտրությունների հետ կապված, եւ մենք պիտի փորձենք ամենայն մեր ուժերի մոբիլիզացմամբ չեզոքացնել դա։ Ես մի բան ավելացնեմ, մեր ժողովրդին ես կցանկանայի ընդհանրապես հիշողությունը լավ բան է եւ պատմությունը ոչ վաղ անցյալ պատմությունը հիշելը շատ օգտակար է դասեր քաղելու համար։ Ես կցանկանայի հիշեցնել, որ 1998 թվականին, երբ որ այսպես կոչված հեղաշրջում տեղի ունեցավ եւ Ռոբերտ Քոչարյանի եւ նրա թիմի կողմից ստիպեցին, որ Լևոն Տեր-Պետրոսյանը հեռանա եւ նա շատ վրդոված ելույթ ունեցավ, ասեց, որ պատերազմի կուսակցությունը գալիս է իշխանության, ես ստիպված եմ հեռանալ, ես 10 տարի կլռեմ, շատ վատ խոսքեր ասեց այդ մարդկանց հանդեպ, սակայն ընդամենը մի քանի ամիս հետո նա ներկա էր Ռոբերտ Քոչարյանի նորընտիր նախագահ Ռոբերտ Քոչարյանի ինագուրացիային, սեղմեց նրա ձեռքը, շնորհավորեց նրան ընտրվելու կապակցությամբ, ցույց տալով նրա երկդիմի երկերեսանի էությունը եւ ցույց տալով մեկ շատ կարեւոր բան, որ ոչինչ չի փոխվել, որ ընդամենը փոխվել են ֆիգուրներ նույն համակարգի ներսում։ Եվ հիմա այդ մարդիկ, որ կարծես թե իրար հետ պայքարում էին, ոխերիմ թշնամիներ են, իրար հետ հավաքվում են, վերջի հանդիպումը, եթե հիշենք, 5 նախկին նախագահների՝ Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, Արկադի Ղուկասյան, Բակո Սահակյան եւ քննարկում են իրենց անելիքները, շատ լավ հասկանալով, որ համակարգը դողում է, համակարգը փշրվելու է, առաջ է կանգնած եւ դա եւս վկայում է այն բանը, որ համակարգը գահավիժում է եւ ժողովուրդը պիտի վերջի հասկանա, որ չկան նախկիններ, ներկաներ, դրանք բոլորը մեկ համակարգի տարբեր թևեր են, տարբեր ֆիգուրներ են։ Համակարգը փլուզման եզրին է կանգնած։ Մեզանից մնում է միայն վերջին այդ հարվածը հասցնել, փլուզել այս համակարգը եւ կառուցել ազգային պետություն։ Ընդամենը։ Եվս վերջին հարցին համառոտ անդրադառնալ, ասուլիսի սկզբում ապրիլյան պատերազմին անդրադարձակ, սակայն հիշենք, որ այս իշխանությունների ժամանակ ապրիլյան պատերազմի հանգամանքները քննող հանձնաժողով էր այնուամենայնիվ ձևավորվել, որը խոստանում էր պատժել բոլոր մեղավորներին։ Կարծում եք Արցախյան երկրորդ պատերազմը խանգարեց։ Ուրեմն ես հավատացնում եմ, որ ինչպես ապրիլյան պատերազմի մեղավորները անպատիժ մնացին, այնպես էլ այս 44-օրյա պատերազմը անցյալ տարվա դրա մեղավորները նույնպես անպատիժ կմնան, եթե Նիկոլ Փաշինյանը եւ ներկայիս իշխանությունը փոփոխություն չկրի։ Սա համակարգային մի աղետ է, որ մենք անպատժելիության մթնոլորտ ենք ստեղծել այս 30 տարիների ընթացքում։ Ոչ ոք պատասխանատվություն չի կրել իր իշխանության օրոք արված աղետների համար։ Եվ եթե սա շարունակվեց, այլ ավելի մեծ աղետ է մեզ սպասելու։ Սա մենք պիտի հասկանանք։ Եվ նորից եմ կրկնում, այն սպառողական մոտեցումը, արժեքները, որոնք մեզ խաբելով ներկայացնում են, սրանք չեն կարող բարգավաճում չի կարող լինի։ Մեր ժողովուրդը իր բնազդով հասկանում է, որևիցե մեկը ռուսական ավտոմեքենա չի գնի, եթե իր կամքով լինի։ Բոլորը հասկանում են, որ քաղաքակրթական իմաստով սա հետամնաց համակարգ է։ Եվ մենք ինչպես կարող ենք այդ քաղաքակրթական հետամնաց համակարգում բարգավաճում պատկերացնել, երբ որ արևմուտքը հիմա վերելքի մեջ է եւ 4-րդ արդյունաբերական հեղափոխություն է իրականացնում։ 100 տարի առաջ այդպես չէր, կար կոմունիստական գաղափարախոսություն, որով մոլորեցրին անգամ Չարենցի նման հանճարների։ Մենք այսօր ուրիշ ժամանակ ենք ապրում։ Այսօր բոլորի համար ակնհայտ է, որ քաղաքակրթությունը զարգանում է ոչ Ռուսաստանում, թե արևելքում, թե արևմուտքում, այլ քաղաքակրթություններ են բարձրանում։ Եվ մենք մեր քաղաքակրթական որոշումը պիտի կայացնենք որպես ժողովուրդ, ճիշտ ինչպես Ավարայրի ճակատամարտի ժամանակ քաղաքակրթական որոշում ենք կայացրել։ Եվ դրա շնորհիվ ինչքան էլ մեզ ասեն, որ այդ պատերազմը ներկայացնում են որպես իբրև թե մենք սխալներ ենք արել Ավարայրի ճակատամարտում, բայց մենք ասպետական վարկ ենք դրսևորել եւ
600 տարի մեր ժողովուրդը այդ ասպետների վարկով է ապրել եւ գոյատևել։ Եվ այդ դիմադրության շնորհիվ ենք մենք մնացել։ Մնացած ամբողջ բարգավաճումը կախված է այդ համարձակությունից։ Եթե դու համարձակություն ունես, ինչպես Հայկ Նահապետը համարձակություն ուներ բելի դեմ դուրս գալու եւ ի վերջո հաղթեց, այնպես էլ մեր ժողովուրդը ամեն անգամ բռնակալ համակարգերի դեմ ամբոստանալով ինքը ապահովում է իր հաջորդ սերունդների ինքնությունը, բարգավաճումը։ Սա է մեր պատմության խորհուրդը եւ մենք հիմա էլ նույն խնդրի առաջ ենք կանգնած։ Ուրեմն ավելացնելով իմ գործընկերոջը կցանկանայի ասել, ոչ Արցախի առաջին նախագահ, Գերագույն խորհրդի նախագահ նվիրալ Արթուր Մկրտչյանի, ոչ Մոնթե Մելքոնյանի, Լեոնիդ Ազգալձյանի առեղծվածային մահերը, ոչ մարտի 1-ի եւ հոկտեմբերի 27-ի, ոչ ապրիլյան պատերազմի, ոչ 44-օրյա պատերազմի մեղավորների բացահայտումը մենք կտեսնենք, քանի դեռ կա այս համակարգը։ Այդ բոլոր իմ թվարկած հանցագործությունները եւ շատ այլ հանցագործություններ, որոնք ես չթվարկեցի հիմա, դրանք նույն համակարգի կողմից եւ նույն համակարգի ներքո կատարված հանցագործություններ էին։ Եթե մենք ուզում ենք դրանց բացահայտումը տեսնել, պիտի փոխենք համակարգը։ Նոր ազգային ինքնիշխան պետության հովանու ներքո մենք միանգամից կտեսնենք այդ բոլոր հանցագործությունների իրական բացահայտումը եւ մեղավորների պատժումը։ Իսկ առանց պատժի պետություն չի կայանում։ Սինգապուրի նման պետությունը կայացավ պատժի ինստիտուտի շնորհիվ։ Մինչև դու չպատժես նախկինին, հաջորդը չի դրսևորի ճիշտ վարք, քանզի անպատժելիությունը ծնում է նորանոր հանցագործություններ։ Այսքանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։